Իսլամական ծայրահեղականներն իրենց պայքարը որոշել են մեկ այլ հարթության վրա տեղափոխել և կիբերջիհադ հայտարարել։ Հարձակման են ենթարկվել մասնավորապես Միացյալ Նահանգների կենտրոնական ռազմական հրամանատարության պաշտոնական կայքերը Twitter և YouTube ցանցերում, որոնց վրա հաքերները տեղադրել են իսլամական պետությունը գովազդող տեսահոլովակներ և կոչեր։ Ուղերձներից մեկում հաքերները սպառնում են ամերիկյան զինվորներին և հայտնում կիբեր խալիֆա ստեղծելու իրենց ծրագրերի մասին։ Հատկանշական է, որ տվյալ կիբեր հարձակման արդյունքում տուժել է ոչ այնքան անվտանգությունը, որքան այն ապահովող անձնակազմի հեղինակությունը։ Սպիտակ տան մամուլի խոսնակ Ջոշ Էրնեստը հայտարարել է, որ նման հարձակումներին Միացյալ Նահանգների իշխանություններն անշուշտ լուրջ են վերաբերվում։ Միևնույն ժամանակ ակնհայտ է, որ Twitter-ի էջի վրա գրողը չի կարող համեմատվել գաղտնի տվյալների կորստի հետ։ ԱՄՆ-ի սոցցանցերում ռազմական կայքերի վրա հարձակումը տեղի ունեցել նախագահ Բարակ Օբամայի կողմից կիբեր անվտանգության ամրապնդման ծրագրի հրապարակումից ժամեր անց։ Օբամայի առաջարկած կիբեր անվտանգության ծրագիրը թույլ կտա արցան խանութների հաճախորդներին, ինչպես նաև բանկային քարտերից օգտվողներին իրենց ավելի ապահով զգալ։ Բանն այն է, որ անցած տարիների ընթացքում հաքերներին հաջողվել էր գողանալ ամերիկյան մի շարք խոշոր սուպերմարկետների հաճախորդների մասնավոր տվյալները, իսկ բոլորովին վերջերս Sony ընկերությունը հարձակման էր ենթարկվել Հյուսիսային Կորեայի առաջնորդի մասին կատակերգական կինոնկար արտադրելուց հետո։ Անցյալ տարի մենք համոզվեցինք, որ այս արտառոց փոխկապակցումը հսկայական հնարավոր ությունների հետ միասին ստեղծում է նաև լուրջ վտանգներ մեր ազգի և մեր տնտեսության համար, ասել է նախագահը։ Առաջարկված նոր ծրագիրը կոնգրեսի հաստատմանը կներկայացվի այս ամսվա վերջին։ Այն ընկերություններին կպարտադրի ավելի վաղ տեղեկացնել հաճախորդների տվյալների էլեկտրոնային բազայի վրա հարձակումների մասին և կարգելի հաճախորդների տվյալների վաճառքն արտերկիր։ Արման Թարջիմանյան, Ազատություն ռադիոկայան, Վաշինգտոնից։